Հելի ռադիո լսողներ, ողջունում եմ ձեզ գրքին եթերում ռադիո բրիֆինգի հերթական ողարկումն է ձեզ հետ քաղաքական վելույտաբանկ քաղաքագետ Գյորգ Մելիքյանը։ Իհարկե Հայաստանում բուրը ընդնանում է նախագահական Կարոզարշավի Կարոզարշավը ընդնում է եւ մենք բազմից է սանդրադառնում ենք այս այս կարեւոր փուլին, բայց իհարկե մենք չենք կարող անտեսել նաեւ կարեւոր այլ զարգացումներ որոնք հատկապես ծեղի ունենում հարտակին քաղաքականության ասպարեզում։ Եվ այսօր ես աղาวարուն ողջունում եմ հարավային Կովկասի հաճերո փորձագետ Անժելա Էլիբեգովան, բարոյացես Անժելա։ Շնորհակալություն որ եկակ մեզ մոտ եւ մենք կունենանք այսօր շատ հետաքրքիր զրույց, ես վստահ եմ։ Իսկ այսօրվա թեման, որ մենք ընտրել ենք, եւ եւ որի շուրջ մենք կծավալվենք մի փոքր Իս마իլի շրջանում Ադրբեջանական Իս마իլի շրջանում տեղի ունեցող անկարքություններն են, զարգացումները եւ փորձենք նաեւ ձեզ այդ Անջելա հասկանա թե ինչ զարգացումներ դա կարող է, ինչի կարող է դա հանգեցնել։ Ես մե ռադիո լսողներին հիշեցնեմ, որ մենք ունեն են 36 8204 հեռախոսահամար, որով կարող են կապվել։ Ես հասկանում եմ, որ շատ են այսօր ավելի հետաքրքրում այդ վես նախագահական ինտրուդենները, բայց նախագահական ինտրուդեններին զատ մենք ունենք շատ կարևոր կարևոր խնդիրներ, որոնք իհարկե չեն կարող անտեսել։ Եվ այսպես, Անժելա, Իս마իլի քաղաքում տեղին ունենում անքարկութներ, հիմա ավելի հանդարտ է վիճակը, այնտեղ արտակարգ դրությունը հայտարարված։ Իս마իլի քաղաքը, որը նաև շրջան կենտրոնն է Իս마իլ շրջանի, գտնվում է մոտավորապես 150, չէ, 150-60 կիլոմետր հյուսիսարևմուտ Բաքվից։

շրջանը, այսինքն ազգային փոխհրամասություններ մեծakanak ապրում են Իսմայիլի շրջանում եւ նախապատմությունը իրականում զուգահեռներ անցկացում են անցած՝ արվա Գուբայի դեպքերի հետ, որովհետեւ գրեթե նույն իրավիճակը ստեղծվեց մի տարի առաջ նույն կերպով անկարգություններ, նույն կերպով զորքեր մտան քաղաք, սկսվեցին ձերphpակալություններ, ռեպրեսիվ մեթոդներ եւ այլն եւ այլն, եւ զուգահեռ այնքան ակնհայտ էր, որ դա նկատեցին բոլորը։ Խնդիրը նրանում է, թե ինչու Ադրբեջանի ղեկավարությունը մի տարվա ընթացքում, տեսնելով որ եւս մի շրջանում նույն և, ց, սոցիալապես անապահով խավը բավականին ցաներ վիճակում է եւ տեղի բաշտոնյաները, այսինքն ամբողջովին մոնոպոլիայ են, հա, ձեռք բերել ամբողջ շրջանից ձեռքում է եւ մարդիկ ուղակի ճկավորության մեջ են ապրում եվ, և, եւ դա ադրբեջանցիներ չեն այս անգամ խնդիրը նրանում է որ ադրբեջանի պետական քարոշցության այդ թեզերը այն մասին որ երկիրը զարգանում է շատ արագ տեմպերով եւ այլն եւ այլն դա մի կոմ դնենք որ միֆա հա ինքն իրանով դա նաեւ միայն բաքվին ավ վերաբերվում որովհետեւ ադրբեջանի շրջանները եւ դա ոչ միայն լեզգինաբնակ կամ թալշա բնակ շրջանների մասին է հիմա ես կխոսեմ ուրիշ հաշրջաններում ինչ իրավիճակը դիտում բավականին ցանր է այսինքն մաթիկոչմեն օպերման ճկավորության մեջ այսինքն գազ արտահանող երկիրը ադրբեջանը ունենալով մեծ ռեսուրսներ լեզգիաբնակ շրջաններում 30-40% նա գազիֆիկացված Այսինքն զուտ այդ օրինակի mm -hmm, վրա բերեմ։ mm -hmm. Դա նաև ինչ որ չափով պետական քաղաքականությունա, որովհետև լեզգինա թափում են այդ շրջանները mm -hmm. եւ, և բավական հետաքրքիր տենդենս կա, որ բնակեսում են քրդերով։ Այսինքն մեկ ընտանիք, երկու ընտանիք, 10 ընտանիք քուրդ են մերոն, որոնք շատ արագ բազմանում են Նախիջևանի քրդեր։ mm -hmm. Եվ ապա արդեն դեմոգրաֆիկ հոպո իրավիճակը շրջանի մեխանի տարվա 11-րդ ընթացքում արագ փոխվում է։ Այո։ Ահա, այդպես։ Ինչ վերաբերվում ապատմությանը։ Ահա։ 2010 թվականին, երբ որ այդ արաբական գարունը եւ այլն այդ process-ները скրվեցին, Ադրբեջանում էլ ակտիվացան, բնականաբար իմպուլսները գնում էին իսլամական աշխարից։ Բայց կարողացան Ալիևյան ռեժիմը կարողացավ զսպել ինչ որ çapով։ Բայց այսպեսի խնդիր կա։ 2010-ին կորգետի վարարումից բնական աղետի պատճառով մեքանի շրջան՝ ուղղակի ջրհեղեղի պատճառով քանդվեցին ամբողջովին եւ անցել է արդեն արդեն երրորդ տարին է հա գնում Իվ, մոտ 10000 մարդ ապրում են պալատկաներում այսինքն այն գումարը մի քանի միլիոն որ հատկացվել ապետության կողմից Դեմ, գնացել այնչոր մեկի կրպանը ինչ որ ծրագրեր ջրվել գնացել են բայց մարդիկ ապրում են փողոցում 3 տարի է դա ադրբեջանի բնակչությունն է 10000 հոգի մարդ հա այսինքն այն ադրբեջանը որ անցկացնում է ևրատեսիլ որ անցկացնում է եվրոպական օլիմպիադա որ անցկացնում է ինչ որ միջազգային ֆորումներ եւ ասում ովը մենք հարուստ ենք մենք ապրում ենք լավ բնականա շրջել ուղղակի ադրբեջանի Իմ, ռեգիոններով եւ տեսնել իրական իրավիճակը մարտիկ բնականաբար դուրս են գալիս փողոց վախթեույշ լավ լավ այժմ իս마ئելի շրջան վերադառնանք այս ցույցերը եւ անկարկությունները որոնք ուղեկցվեցին մեքենաներ այրելով Իմ, այդ հյուրանոցայրեցին մի քանի բացատրություն են տալի պատճառը ասում որ այդ շրջանի ռեկավանից մեկի տղայի վեճ եղավ այդ տաքսիստի հետ մեկ ուրիշները բնդում են որ այդ հյուանոցը վերածվել էր հասարակաց տան եւ դժգոհ են բնակիչները արցունքում իհարկե Yerevan-ն ինչ որ եղավ բայց ամեն դեպքում հետաքրքիր է իրականում որ ներ այդ դրթա պատճառը նման անկարգությունների թե անպայման սա սոցիալ տնտեսական էր ամեն դեպքում ցեուակի առիթ էր որպեսի բռնակ վերելը հա դա ավելի շատ կատալիզատոր էր ուղակի որովհետեւ այդ ծուրսը սպանակը ինչքան զկվում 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 ա վերջում պետքա բաց թողնաս այդպես եղավ իսմայլիում երբ ուղակի մի փոքր ինցիդենտի պատճառով երբ ադրբեջանի նախարարներից մեկի տղան հա կողնաց եւ ասաց մենք կարող ենք գնել փողով ծեր կանանց եւ մայրերին mm -hmm. եւ դա ասեց լեզգիներին տեղի բնակիջ տղամարդկանց mm -hmm. եւ մի քանի ժանվան տասկում 5000-անոց ամբող դուրս եկավ փողից 0.6 ունեցվածքը եւ տղայի եւ իր հոր եղբոր շրջակենտրոնի ղեկավարի եւ ցույց տվեց որ չէ իրականում դուք այստեղ ոչինչ չեք կարող առնել եւ եթե հաստցնե՞ք, հա, हा, ինչ որ, -որ ժողովուրդը դուրս կգա ձեր դեմ։ Եվ այդ ժամանակ հետաքրքր էր որ Ալիևը Դավոսում էր գտնվում, երկրում չէր։ Հիմա իջալոց նշեմ, որ վերջին երկու շաբաթվա ընթացքում աս արդեն 4 խոշոր միջադեպներ, ցույցներ, որով հետևիծ միչև այդ հունվարի 12-ին Բաքվում եղավ մեծ ցույց սոցցանցերում շատ արագ արձագանքեցին միջազգային դուրսեկան а банаки միջադեպերի դեմ հա բողոքի ցույցի հետո ամսի 19-ին իրենց ա, բինա այսպես կոչված ա, ՌՖ3 կենտրոնի աշխատողները, որոնց լինի ինչ-որ ճնշումներ էին գործադրում, բարձացնում էին ինչ-որ մաքսեր եւ այլն, դուրս եկան այլ բազմահազարանոց ցույց եղավ, երրորդ եղավ Իս마իլում, չորրորդ ամսի 26-ին եղավ նորից Բաքվում, երբ բողոքանին դաշնավար վերաբերվեցին լրագրողների հետ, այդ մասին գրեցին միջազգային կազմակերպությունները, մամուլը արձագանքեց, որովհետեւ ամ ինչեր համաչափ ուժ չեն գիրառել mm -hmm. այսինքն մի ավտոբուս լծրեցին մոտ 30 հոգի իրավապաշտպանի եւ լերագրողներ այդ ցույցն ավելի իշխանամետ եւ այդտեղ արցունաբեր գազ լծրեցին վարորցին ասացին դռներ պատուհաներ փակեցին լցրեցին արսենաբերկած եւ վարորցին ասեց քշի եւ վարորդը հետեւը բառ նույնպես գտնվում էր ավտոբուսում չկարողացավ շնչել եւ եւս գնաց բախվեց ուրիշ մեքենայի հետ բավական ինչ որ տհաճ իրավիճակ էր ստեղծվել այդ ամեն ինչը on-line ռեժիմով ծույց էին տալիս ադրբեջանի անդիմադիր հա մամուլում կայքերում մարդականքը միջազգային հանրության ղավառականին կոշտ։ Այսօր գիշերը նույնպես Նևչալայի շրջանում է բաղականի լարված էր իրավիճակը, հիմա էլ շարունակվում է։ Լարվածությունը, չնայած որ իրավապահ մարմինները հերքում են, բայց կարծում եմ իրականում լարված է, որովհետև ինֆորմացիան գալիս է բաղականին լուրջ ահազանգեր կան։ Անջելա, ես լավ, հիշեցի 368204 հրախուսի համարը մեր ռադիոլսողներին, որոնց ես, ես, ես եմ, 96, եմ ռած ռած որոն հրախուսում եմ, որ պիտի զանգահարեն, սրանք կարևոր թեմաներ են, որովհետև անիչոր որով տեղի ունենում մեր տարածաշրջանում ողակյորեն նաև կամ անողակյորեն այս պարագայում կապունի մեծ է բնականաբար, որովհետև մեզ համար կարևոր են թե ինչպիսի զարգացումներ կան եւ Վրաստանում, եւ Ադրբեջանում, եւ Իրանում, եւ Թուրքիայում բնականաբար։ Շատերի համար սա

Ա, ես նախ ուզում հասկանալ իսկապես խնդիրը այդքան լուրջ է որ կարող է կարող են հարցեր առաջանալ ոչ թե Ադրբեջանի մասնատման մասին արդեն շատ վաղ է խոսել կամ թանպես երևի թե դեռինչի բայց որ կարող են ընդհանրենք այդ շրջանները այսպես անկախական սեպարատիստական շարժում սկսել հհ եւ եւ թերևս սկսենք այդ հարցից, որտեղ դու բավականին դա դո կարծում ցավալի, դուք կա ասեք միուս հարցերը։ Իրականում սեպարատիստական միտումներ միշտ եղել են Ադրբեջանի, Արբեջան, անկախ Ադրբեջանի պատմության մեջ։ <hans> Այսինքն եւ այդ Թալիշ-Մուգանսկա ավտոնոմ ների պուբլիկը այդպիսի հάσկացողություն կար 90-ականների սկզբին, բայց Ալիևյան ռեժիմը միշտ ցանկանում էր իրավիճակը վերահսկել, այսինքն լինի դար ռեպրեսիվ մեթոդներով, լինի ինչոր բան առաջարկելով, ինչ որ չգիտեմ, առևտրային, հա, հարաբերությունների մեջ մտնելով ազգային փոքրամասնությունների հետ, ներսում կարողացել են կարգավորել իրավիճակը, բայց ինպուլսները գալիս են դրսից։ Այսինքն այսօրվա դրությամբ Օլիվին անընդհատ որպես լծակ իժեմ ազգային փոկրամասնությունների խնդիրը օկտագործվում է։ Այսինքն մի թեթև հրահարել նույն, այսինքն Ռուսաստանի դաշնության կողմից, այ որ հյուսիսային շրջանների հետ շատ մեծ լուրջ կապ կա։ Դաղեստան։ Ահա, այսինքն մի փոքր այդտեղ հրահարել դա կարող է դառնալ լուրջ խնդիր ալիերի համար։ Բայց համակարգը կարողանում է վերահսկել այսինքն խոսել նրա մասին որ այսօրվա դրությամբ լեզգիները կամ թալիշները ռեալ շանսեր ունեն մասնատելու ադրբեջանը ես որպես մասնագետ հա ես ես, ես չեմ հավատում որ դա հնարավոր է որովհետեւ կամ միշարք ֆակտորներ, այսինքն ալիվը, նա այդքան էլ հիմար չի, հա։ Այսինքն բոլոր ստեղցել, Իմ, այդ բոլոր այդ ապահովագրված մեխանիզմները ինքը ստեղծել է։ Ոնքան իրավիճակի զարգացման դեմ։ Նույն ձևի դա եղավ իսլամիստների հարցում, հա, երբ որ 1900-ը բարձի դուրս եկան փողոցի պաշտպանություն հիջաբի, ալիվը հասկացավ, որ դա խնդիր է։ Սկսեց աշխատել։ Սկսեց այդ պատպոլնի, հա, ամբողջ համակարգը դուրս հանել եւ աշխատել իրենց հետ։ Ստեղծվեցին կայքեր, որոնք ղեկավարվում են, հա, Ալիևյան ռեժիմի կողմից, բայց իբր բրոյսլամիստական են, որոնք սկսեցին մոնիտորինգ անել իրավիճակի հոսոց հարցումների, ինտերվյուների մնացած ամենի կարգով, այսինքն դա միայն տեսանելի մի մասն է աշխատանքի։ Ինչ են անում։ Այսինքն նա այդպես էլ միամիտ չի, հա, վերաբերվում հարցին։ Մենք ունենք երբ ցասանք, լցում ենք ձեզ դուք եթերում եք ներկայացեք, խնդրեմ։ Ալո։ Ալո, մեր ռադիոընկերդը Երևի կամ կախեց, կամ ուղղակի անջատվեց։ Ա լավ խնդրում եմ երբ դուք զանգահարում եք եւ մենք քննարկման մեջ ենք հնարավոր չի անմիջապես զանգին պատասխանել դառնալ մի փոքր համբերեք ողակի մի քանի րոպե մնացեք գծի վրա եւ մենք անպայման կանդրադառնանք ձեզ եւ մեծիրով կնկարենք ձեր հարցը կամ ձեր megenabanutune որ դուք կարող եք անել այս կամ այն հարցի կամ պատասխանի հետ կապված մենք ունենք հերահոսազանք ի՞նչ ունենք հերահոսազանք լավ աստորեն պասիոնայթ քան իրատեսական չի համարում, որ կարող են ազգային փոքրամասնությունները լուրջ քաղաքական գործընթացներ սկսեն Ադրբեջանում, քանի որ պատճառը ոչ թե այն է, որ իրենք չեն ուզում, այլ որովհետև ռեժիմը ադրբեջանական Ալիևյան համակարգը ցույլ չի տալիս շատ գլուխ բարձացնել, բայց ամեն դեպքում կան կան արդյոք նման ցանկություններ լեզգիների եւ թալիչների կոգմից հյուրկե կանկան միջազգային եւ լեզգինական եւ թալաշական լուրջ գազագործակերպություններ որոնք աշխատում են որ, որոնք հայտնում են աշխարհին հա բողոքը ազգային փոքրամասնությունների ցանկությունը կաճկա ռեսուրս Այսինքն եթե դրսից իրենք ճունենան ինչ որ աջակցող, հա, օգնություն, ներսում անել որևից է բան Ադրբեջանում այսօր վայրություն հնարավոր չի, որտեղ պրեպարատիվ մեխանիզմը ինքը աշխատում է ժամացույցիպես, հստակ շատ։ Եթե դուք նայեք վիդեոները, թե ինչպես են ցրում Բաքվում, այսինքն այդ ցույցերը, ինչպես է աշխատում իրենց ոստիկանություն, իվելն դուք տեսնեք, ինչքան մեխանիզմը մինչև ամեն փոքր մանջուկ հաշվարկվաצא այդտեղ ռեպրեսիվ լա մենք ունենք երախոհسازանք լսում ենք ձեզ հallo հallo բարեձեւ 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 ես պարոն ևոր ես ուզում եմ միաճել թեմայի ըուգույցը ինչ սա թեմայի ըուգույցը մեր հայևանի արդակին ներքին քաղաքականության մասին է խոսքը թե թեմայի ըուգույցը այո բաքվից հյուսիս արևմուտք Այո, Նունդ Իսmailի դեպքերի իսկանական ճշտորնկավ դրա համար զանգահելեց էլի։ Այո, այո։ Իք քաչիկն եք ոսում դեր հետ։ Այո, քաչիկը շնորհեց։ Ես ունեմ այսու, մենե 6-րդ ու այդ միշտ մուրերի մեջ եղել եմ։ Մինչև Հարեւանից աչքի մեջ փուշը տեսնելը դուք աչքի մեջ գերան ճանաչիր։ Ես այդ ուղիությամբ գուզնայք, ինք համալ նույնն է, թե Իսmailում կամ թե Բաքվում կամ որտեղ իշքը կկայանվի, թող իմ տան մեջ, իմ երկրի մեջ լավը կայանա։ Ես հետ կցանցանայ։ Եթե մեկ ուրիշին թմկահարում եք, ինչ որ հալածում եք կամ ինչ որ բաներ եք ասում, նախ առաջինը եկեք նայենք մեզ տան մեջ ինչա կա դառվում։ Մեր ժողովուրդը ոնց է ապրում։ Ինչ խնդիրներ ունենք։ Մարդի մեգից սկսած նույն բանն է շարունակվում։ Իսրայելում մի հարուստի տունն է վառել կամ բան, իրան ցավը իրանցն է։ Բայց մեր մոտ մարդի մեգին 10-ը շուենք տվել, եթե իրանց թվերով ասեմ, եւ ավելի շարունակվում է դեռ։ Ես չեմ ուզում այն հինախական եւ մյուս մյուսները լինեն այն իրավիճակում ինչ որ Իմամ Ալիեի կամ բան կամ Չաուշեսկու կամ Քադատի կամ Սադամի մյուսի մյուսի դի귿երում հասկանում եք ինչ եմ ասում։ Ես շատ բորտոկաժ եմ խոսում, կա ներեք, ով դեր մերгу հերախոսա զանգելեմ ունեցել նաև խոսելա խոսելեմ իմ բանաստեղծուներնե մարդասամելին բանագին նվիրված իմ զինぼրին նվիրված դեպի հեր ռադիոյ հարորդաշարում որը այդ դեզանտարա ճայկազունն էր խոսում շատ նույն արտեն կոնտակտեմ կաբել որ ես իրեն ու կարանկ ինչ որ բանով իմ գլազնել եր դաշնենք զինぼրին հայրենիքին հայրենասիրություն ամենի մեր մտելուն մեր ալգելումը բայց եկեք կոսում ենք եկեք հենց մի հատ մենք հայլու մեջ նայենք հետո նոր ուրիշին հայլուց դուրս նայենք ես այդքան բան եկուզեմ ավո խոսեք շնորհակալություն ես մենք միասին կանդրադառնանք ձեր այս դիտարկմանը բայց ծ, մի քանի րոպես միջումից հետո շնորհակալություն մենք շնորհակվում ենք մեր աշխատանքը արմ ռադիոյի տաղավարում ռադիո բրիֆինգ հաղորդաշարի հերթական թողարկումն է ձեզ այդ աշխատում է տաղավարում այսօր քաղաքական վելույթաբանկ Gevork Melikyan-ը եւ մենք հյուրընկալել ենք, ենք հարավային Կովկասի հarztրով փորձագետ Անժելա Էլիբեգովային եւ մենք խոսում ենք միասին, քննարկում ենք, փորձում ենք վերլուծել այն իրադարձությունները, որտեղ են ունում այսօր Ադրբեջանում Իսմայլի շրջանում եւ շրջկենտրոնում եւ որոնք իհարկե այսպես հատվացական չեն, մասն են կազմում ամբողջ պատկերի, mm -hmm. թերևս Եվ մենք ունեցանք մի հեռախոսազանգ, ես հիշեցնեմ, նայե որ մենք 368204 հեռախոսա համարով նարավություն ենք տայ ձեզ կապվել, մեծ է ուղղել ձեր հարցերը եւ ունեցանք մի հեռախոսազանգ Խաչիկի հեռախոսազանգը, որը նախ ասաց, որ թերևս մենք պետք է մեր աչքի գերանը տեսնենք ուրիշների աչքի սուշը տեսնելու փոխարեն խոսքը վերաբերում է Հայաստանում տիրող ներքաղաքական վիճակին եւ նաեւ որ իր համար այդքան էլ կարեւոր չէ դեն ինչ է տեղի ունենում այնտեղ, որքան կարեւոր է թե ինչ է տեղի ունենում մեր երկրում։ Անժելա, ինչ կարող ես ասել այս առումով։ Չույիջ են խաչիկի հետ ուղակի նշենք, որ այն ամեն ինչը, կատարվում է Ադրբեջանի ում այս օրվա դրությամբ, դա ուղղակիորեն վերաբերվում է նաեւ մեզ։ Այսինքն մեր հասարակությունը մի փոքր էգոցենտրիկ ստատուսի մեջ է ապրում։ Դա, ի ըստիծ դա մի փոքր սխալ է, որովհետև եթե Ադրբեջանն պայթեց, դանդրադառնալ դա արդրադառնալու է եւ լեռնային Ղարաբաղի ի հարցի կառավարման, ընդցքին եւ հայաստանի ուն անվտանգությունը, որովհետեւ դուք երբեւե չգիտեք, եթե Ալիևյան ռեժիմը տապալվեց, ով կգա գլուխ Ադրբեջանը պետության։ Այսինքն, դա ինչ-ի փոքր կոնֆորմիստական մոտեցում չի, ինչպես օրինակ, ասենք, եվրոպացները գտնում են, որ ավելով է լինի անկայունություն, քան ժողովրդավարություն, այսպես միսա դնում են նշարի վրա Հայաստանում կամ թե անպայման այդ խորթային պետության ավելով ավել լինեն այն նանկովքեր որ կան, ավելով ավել լինեն, որովհետեւ քիչ թե շատ գիտենք, ինչպես են աշխատում, քիչ թե շատ կայունություն, բայց եթե Հանքարց իրավիճակը դուրս գա, վերահսկողությունից չգիտենք ինչ կլինի։ Միջտեր լուրթավացությունը կլինի, կլինի ավելի վատ Ադրբեջանի դեպքում։ Ինչպես եվ մենք տեսնում ենք, դա արաբական գարնան գարնից հետո, հա, ինչ սկսվեց եւ Եգիպտոսում, եւ Թունիսում, եւ ալնիվան։ Այսինքն ավելի լավ Ադրբեջանում չի կարող լինել, որովհետև չկան ռեսուրսներ ավելի լավ լինելու։ Այսինքն կամ պետք է լինի Ալիևական ռեժիմը, որի հետ իջի թե շատ արդեն գթել են լեզու, կարողանում ենք բանակցել եւ մենք եւ աշխարը, որովհետև նա ունի անձնական ինչ-որ եկամուտ, հա, եւ գազային եւ նաֆթային ռեսուրսների վաճարկից։ Իսկ պատկերացրեք, հիմա եղավ հեղափոխություն եկան իսլամիստներ։ Դա ամենառեալ սցենարն է իրականում, որովհետև դեմոկրատ ուժեր ադրբեջանում այսօրվա դրությամբ ոչ էլեկտորատ ունեն, ոչ ռեսուրսներ։ Բայց եկեք խոսանք որ կան բավականին լուրջ լուրջ չէ լավ կան կան բայց դա մուսավաթ դա չգիտեմ ազգային ֆրոնտ եւ այլն եւ մարգինալ ինչ որ կառույցներ են որոնք չեն կարողան նույնիսկ 2-3000 հոկիմար դուրս բերել փողոցներ ցույցի իհարկե իհարկե կողմի անշանակ չեն կալվել ես ինձ երբոր խոսում ենք ադրբեջանի մասին մենք միշտ կանխակալ շատերը մոտեցում ունեն այսինքն միանշանակ բացասական են տեսնում որովհետեւ մենք այնքան բացասական բան ունենք այդ երկրի հետ կապված որ մենք շատ դժվար է նկատել դրականը կամ չենք ուզում կամ իսկապես մենք պետք էլ չի ունենից նկատել դրականը բայց եկս ուզելի բան հասկանամի փոքր ֆուտուրիստական էպես հարց եմ տալիս մենք ավելի լավ կլինի որ اسպես եթե կարելի ասել չլինի Ադրբեջանի համար, թե լինի, բայց շատ ժողովրդավարական Ադրբեջանն է։ Այսինքն մենք ուզում ենք որ որպեսի ժողովրդավարական փոփոխություններ գան Ադրբեջան թե Ադրբեջան <th>պես դառնա ան մի ընդ որևէ այսպես զորություն չունեցող պետություն, որ մեզ որն է պետք ասել։ Ադրբեջանը կդառնա զորություն չունեցող պետություն մի 30 տարի, երբ վերջանա վերջանա ռեսուրսները բնական։ Իսկ քանի որ Ադրբեջանում նավթը եւ գազը դա 90 տոկոսից ավել բյուջե ձևավորող ձև եւ էքսպորտ գնաճող ռեսուրսներ են, այսինքն ուրիշ տնտեսական ճյուղեր չեն զարգանում գրեթե եւ հետեւաբար 30 տարի հետո Ադրբեջանում իբր այդ ամեն ինչը վերանա, բավականին վտանգավոր process-ներ են սկսվել օքաուսային, որովհետեւ այդ սոված ամբոխը ինչ դուրս ագալու փողոցներ եւ շատ վտանգավոր ձեւով ա դուրս գալու փողոցներ ոչ ոչ Իս마իլիի պես շատ ավելի վտանգավոր։ Եվ եթե հիմա ինչ որ բան չփոխվի դեպի լավ Ադրբեջանում 30 տարի հետո այնտեղ սկսվելու է քաոս, որը մեզ համար առաջի հերթին շատ վտանգավոր է։ Ես ուզում եմ հակադարձել այդ Անջելա, եթե թույլ կտակ։ Ես այս կարծիքը, որ 30 նշվում էր 2015-20, այնուհետև ավելի 25 եւ այլն, կարծ եւ շատերը ական կալում եմ որ եթե կլինի կլ նավազում, նավթի եւ գազի, այդ դեպքում Ադրբեջանը բնականաբար բնականաբար զրկվում է շատ լուրջ թերևս եկամուտnais, բայց ես նկատել եմ մի բան, որ ադրբեջանցիները այս հարցում հիմար չեն։ Եվ ես ինչի՞մ նկատել վերջին տարիներին, որ իրենք Չինաստանի օրինակով տարբեր տեղերում, տարբեր երկրներում, հատկապես Աֆրիկայում, անում են լուրջ ներդրումներ եւ գնում են հանքեր mathsf shanakavor vorank shad lav haskanumen vor irenk zhamanakin tatskum nvazeluen irens yekamutnern naftits yev gazits bats irenk bnakanabar chen karoghanalu ait plan kaner nashadzogi ichhetsner votev shad djvar elinun ankam ishkhov elitai hamar harmarvel hima aveli tsatser kensamagardaki kam nashadzogi ichhetsnel tam a irenk arten is tesaneli e vor irenk patrastvumen ait angmanen yev bnakanabar kartsun vor irenk unen hashvarkner vorpisi ait տարիները երբ որ կսկսեն իրենք ուղակի այսպես փոսը չհայտնվեն անմիջապես, հա գոնե այդ տատանումը շատ թույլ լինի։ Ա իրականում այդ բոլոր հանքերը ունեն սեփականատերեր։ Դա փ, պետական ներդրումներ չեն, դա ավելի մասնավոր ներդրումներ են, Ալիևական կլանի, Աֆրիկայում, Եվրոպայում, կա, այսինքն էլ բոլոր ինվեստիցիաները, որ արվում են այդ իրancs եւ, կсударственնյա նյուֆտինոյի ֆոնդիը պատրվագիտակ, դա իրականում նույնպես ինչ որ անձնական բիզնեսի կարգի երևույթը ինչ վերաբերվում է անկմանը պատրաստ լինելուն վերջին BP-ի հետ աշնանային կոնֆլիկտը El Khamaliev-ի երբ Տարեկան 10%-ով սկսեց նվազել նավթի արտանահանումը ցույց տվեց որ իրական այդքան էլ պատրաստ չեն եւ ակնհայտ է երևաց որ պատրաստ չեն որովհետեւ Իսկ սկզբանե երբ որ այդ կոնտրակտ V-ը հաստատողությունը 54 թվականին կնքվում էր, Ադրբեջանը նրանք ուրիշ տվյալներ էր տվել միջազգային կոնսորցիումերին իր նավթի եւ գազի պաշարների մասին։ Անցնում է 20 տարի, բարձվում է, որ այդքան նավթ նրանք նախ եւ առաջ ունեն, ինչ ելունեն Բաքու-Տ빌իසි-Ջեխանով, հա, արտահանում են եւ չի հերիքում նույնպես պաշարները, որպիսի ամբողջովին լցնեն ավտատարը եւ դա էլ սա մապակուպայմս ունի հետեւաբար պետքան ներառել այստեղ արդեն նոր պետություններ, հանձին է Թուրքմենիստան, Ղազախստան եւ այլն եւ այլն հատերսից վերել որոնք Ռուսաստանի ընդդեմ горцоղությունների այդքան էլ պատրաստ չեն գնալ։ Այսինքն հա հասկանալիա որ Ադրբեջանի պաշարները ի սկզբանե այդ ավանտյուրան Գեյդար Ալիեվի այնքը չարթարացվեց։ Ուհ։ Եվ այսօրվա դերության փիրվորտին կանգնած է փաստի առաջ, որ ինքը ճյունի այդքան ապտ ինչքան խոստացել է աշխարին, այսինքն ռազմվերենի զապասները 0.6%-ն համաշխարայինից, հա։ Այսինքն լավագույն դեպքում օպտիմիստորեն ես ասում եմ 30 տարի, հետո սկսվում են խնդիրներ։ Միանշանակ, միանշանակ։ Մենք ունենք հերոսազանգ, լսում ենք դեզ։ Իմանա Հայկա։ Այո, Հայկ, լսում ենք դեզ։ Ես մի հատ հարցում եմ։ Ինչս եք ակնումա թաթերի ի՞մ ասեմ եւ թալիշների։ Թաթերի եւ թալիշների ինչը կոնկրետ ինչ՝ մի հատ ավելի կոնկրետ ասեք ձեր հարցը։ Ուրեմն որովհետեւ ուդիները ասենք, բան են հայկական ազգանուններով են Ադրբեջանում։ Իսկ բաները թաթերը ո՞ն առաքելական քրիստոնյաներ էին։ Պատասխան։ Okay, լավ։ Հարցը։ Հարցը ուղղակի ընդհանուր իրենց մասին հա խոսել հա ի՞նչն է։ Լավ։ Okay։ Ինչ վիճակում են իրենք գտնվում, արդյոք ապահպանում են իրենց մշակույթը։ Շատ- շատ քիչ են մնացել թալիշների հետ իրավիճակը իրականում շատ ավելի բարվոք է, որովհետև կա Իրանի ազդեցությունը, այսինքն որ նրանք ցամանան վերջերջաններում են ապրում եւ ավելի ուղղվածությունն է իրենց proiranakan a եւ ayatholanneri վրա ավելի շատ արինտիով կանգնում, հա, եւ սոցիալ-տնտեսական առումով նրանք գնում են Իրան, գնում են էժան ապրանքներ, ուտելիք, վերադարձնում են հետ Ադրբեջան։ Իրանական դրապատճառով էլ են լուրջ կոնֆլիկտներ լինում, սահմանամերձ ճերջաների անցագետերում ժամերով չեն թողնում մարդկանց դուրս գալ Իրան, բուժման են դուրս գալիս Թալիշները, աշխատելու, այսինքն իրենց կապվածությունը Իրանի հետ ինքը շատ ավելի ու եւ պատմականորեն եւ էթնիկորեն ոർզա ինչի են ավելի կապված Իրանին բայց այսօրվա դրությամբ դա միզանգվացա բավականին լուրջ եւ մեծ ակնկած, որը բացարձակապես չի ընդཐարկվում ոչ հոգեւոր առաջնորդին Ադրբեջանի, ոչ Ալիևական ռեժիմին։ Այսինքն mm -hmm. իրենք իրենց կոնսոլիդացված ինչ որ վիճակում ապրում են եւ Հիլալ Մամեդովի պատմությունը բավականին հետաքրքիր է, է դառում, եթե թալիշականն mm -hmm. դավ այդ դավայդասվի դանյա հանրահայտ մեխանայի պատճառով մարտը դատ վեց են. եւ Նոյրոց մոմենտը վի բախտին արժանացավ, հա, այսինքն մենք տեսնում ենք, որ խնդիրը մշակութային առումով վախացնելով նույնիսկ փորձերը ալիվի լուծելու իրական իրավիճակը չեն փոխում։ Այսինքն թալիշների իրենց արկելում են նայլ իրանական ալիքներ։ ըհը այդ պարաբոլիտիկի անտենաներ են արկելում դնել ամեն կերպով, հա, կոնտակտները փորձում են փակել Իրանի հետ, բայց միևնույնადა հարցի լույսում չի։ Իրականে Անժելա, ես նորից էլի չգիտեմ ինչեմ, ես մի քիչ փորձում եմ այդ այսինքն գիտեմ որտեղ ես միշտ փորձում հասկանալ որտեղ է իրականությունը քան ավելի այդպես կեղծ մի փոքր հայրենասիրության մեջ լինել նայելով խոսքը իմ մտածումների մասին այն նկատում եմ որ շատ տեղեր կան սեպարատիստական շարժումներ շատ երկներում կան որտեղ որ այս կամ այն փոքրամասնությունը չի ուզում մնակվել կենտրոնի հետ կամ պարզապես ունի խնդիրներ եւ լեզվի մշակույթի այսինքն հሳ միայն ադրբեջանին չի որ հատուկ է ինքնապես բոլոր կենտրոնները որ պես կանոն ճնշում են քիչ թե շատ էսանելի անտեսանելի ձևերով փոկրամասնություններին եթե նույնիսկ անդրադառնանք հայաստանին եւ չեմ կարծում որ մեզ մոտ էլ ամեն ինչ փայլուն է իհարկե մեզ մոտ այդ խնդիրը ավելի քիչ է veto մենք այդքան փոկրամասնություն չունենք բայց միայն ադրբեջանին չի հատուկ ու եւ փոքրիկ այդ բռնկումները մտածել որ դրանք with uh որովհետև բոլորը ատում են ադրբեջանցիներին դրա համար չեն ուզում իրենց ցտնել, այլ կարծում որ թե բոլոր երկրներում սոցիալ-տնտեսական առումով միշտ էլ ծրագրամասնություններ ինչ որտեղ ավելի դժաց վիճակում նույն բարսելոնամ եթե նայեն, իրենք եւս ուզում են անջատվել, բայց եթե խորքային վերլուծության են գնཐادرում, ենթարկում, ապա բոլորը չի որ ուզում են անջատվել կենտրոնից, բոլոր ծրագրամասնությունները չի որ, եթե վերջին հաշվ ենթադրեն կհարակվեի շահույթավարական միջոցով փորձենք հասելուցել, կuzենան անջատվել։ Նույնը ես կգիտեմ որ քննադատության կարող եմ արժանանալ բայց եթե ադրբեջանը Ղարաբաղում հայատապման գործընթացը սկսեր <coughs> եւ կարողանալ մի քիչ հերահարնալ ապա պատմությունը, ապա շատ հնարավոր է որ նույն Ղարաբաղը չցանկանար ընդհանրենք առանձնանալ կամ նույնիսկ եթե Ադրբեջանը կարողանար որոշակի ներդրումներ անել եւ Ալիևն Ղարաբաղը փորձեր առանձնանալ կամ դառնալ մտնել այդ այդ պատմության մեջ։ Այո, բայց պատմությունը ոչինչ չսովորացրեց Ալիևներին, հասկանում եք, այսինքն եթե իրենք կարողային անել ներդրումներ եւ Լեզգիա բնակ, եւ Թալաշա բնակ, եւ նաեւս ազգային փոքրամաս ավար ավարո բնակ շրջաններ իրեն դա չարեցին որ չեն գնալ Ա... հասկանալով որ դա արդեն ստիփաց պիտի լինեն անել বেরանել Դ... կոպիտ ասել խակելու համար ուրիշի նրանում ո որ փորձել հիմա ինչ որ բան անել արդեն ուշա ինչի այուշ, որ, վետև, դեսեք, է ուշ որովհետեւ տեսեք лезգիները իրենք դրսից արդեն կարողացել են ձեր կերեն ինչ որ օկնություն, որը պիսի ցույց տան, որ տեսեք, մեր մոտ էստեղ ամեն ինչ ոտ ամենզ օկն։ Հիմնական Ռուսաստանի կողմից, հա, բայց նույն լեզգիական գազմագերպությունները կարողացան առանձ շրջանցելով Ադրբեջանը մտնել UN-ը, հա, եւ կարողացան իրենց ձայնը բարձրացնել իրենց խնդիրների մասին պատմել Ադրբեջանի լեզգիական գազմագերպությունները։ Դա Ադրբեջանի ղեկավարության համար լուրջ խնդիր դարձավ, որովհետեւ ինչքան փորձեցին փակել, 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 դա դուրս եկավ։ Այսինքն արդեն ուշա փորձել ինչ որ ձևով ծածկել թեման։ Հիմա պետք է հիմա պետք է աշխատել ուրիշ ուղությամբ։ Պետք է չկրկնել, այսինքն ալիվի, հա, ադմինիստրացիայի, չկրկնել այն ինֆորմերները, որոնք եղան Լեռնային Ղարաբաղում, որտիսի 30 տարի հետո սիտուացիան չկրկնվի։ Հա, մենք ունենք հեռախոսազանգ լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իսը՝ ուղիղին ասութ հարցն էի ուզում անդրադառնալ։ Խնդրեմ, ներկայացեք։ Իմանա թաթուսը։ Այո, թաթուս։ Հա։ Աը, ուրեմն ինձ թվում է, իմ կարծիքով, դա սխալ մեկնաբանություն է։ Ալիևը գնա իսլամիստները գան, սենս կլինի, ես կլինի։ Ուրեմն ամբողջ հարցը նանում է, որ Ադրբեջանը գնալով, եթե ֆինանսապես ամենայն դեպքում հզորանում է, իսկ Հայաստանը գնալով ախ կատանում է ու նաեւ եվելինի ուժ ու իսլամիստներ են լինեն։ Դա իրանք այնքան վստահություն է տալու, իրանք անպայման ազգայնամը դրսը կսեն։ Տաթոս, իհարկե խոսքը ռեսուրսների մասին է, նաև երբոր խոսում ենք ռեսուրսների նվազման, այսինքն նավթի եւ գազի բաշխանները սփարվում են։ Իշքան էլ որ նվազի, իշքան էլ որ իշքան էլ որ հարուստը աղքատանա, չի դառնա աղքատ նաթակի դեպքում է իհարկե իսկ հայաստանը գնալու աղքատանումա ինչպես դեռ ուրեմն իսլամիստներն ու ալիևի մենակին մանը կարա հետ պահի տենալով որ հայաստանը զարգացող ուժեր Երգիրա եւ բնակություն։ Ինչի մասին է խոսքը։ Լավ, իհարկե շնորհակալություն դատոս այդ դիտարկման համար։ Կարծեմ որ եւ չեմ կարծում որ դա մեկը միցին հակասող բանն իհարկե Հայաստանը պետք է հզորանան, ասես Ադրբեջանը թูลանում է, թե հզորանում է, ական ասես Ադրբեջանում Ալիևյան կլանն է կամ մեկ այլ կլանն է կամ ժողովթավարական պետությունը, իհարկե մեկը մից է չպայմանավորված գործընթացներ են եւ ականխ ամենից մենք պիտի լինենք իհարկե հզոր երկիր։ Իհարկե ու ապա մենք փորձում ենք հասկանալ Անջելայի հետ եւ Ան նա Ադրբեջանի ներքաղաքական հարցը որտե՞ղ մենք հաճախ Ադրբեջանին նայում ենք կարծratiպերի միջով, իսկ իջմեր մենք պիտի նայենք այդ պետությանը ռեալ, եւ մենք հենց այդ ռեալությունը ենք փորձում հասկանալ որտեղը, որտեղ են նրանց հարավարությունները, որտեղ են նրանց համանափակումները եւ այլն եւ այլն, եւ կարծում որ կարեւոր են, բայց իհարկե կարծում որ ինքնավասնապետություն։ Հաճենք ճեքվիչ։ Ինչի՞ պետք է զարգանա Հայաստանը՝ արագ տեմպերով, որովհետեւ նախ առաջի հերթին դեմոգրաֆիկ խնդիրը։ Մեզ մոտ չէ՞։ Հա պետք է լուծվի ամ ա ճիշտ է ադրբեջանում իրենք դեմոգրաֆիկ նույնպես շատ լուրջ խնդիր ունեն, որը փորձում են ծածկել, բայց այսինքն մեր բոլոր հետազոտությունները ցույց են տալիս հաշվարկները, հա, որոնք ասում ենք, որ ադրբեջանում այսօրվա դրությամբ 92 միլիոն մարդ։ Գանջուխարեն ապրում են մոտ 5-ից 6 ռեալ։ Մնացություն, այսինքն ամենահերթ հաշмарքման ձևը դա ենթраցուցակներն են, հա, նախագահական իրենց եւ կամ parlamentական ներդրությունները, որտեղ 18 տարեկանից բարձր 4.6 միլիոն 600 հազար մարտանշվում, իսկ դա բարձրավոր պատերազմ անցած երկիրը եւս 4.5 միլիոն 18 տարեկանից ծածեր մար չի կարող ունենալ, դա անհնար է։ Այսինքն իրենց ադ, 拜拜, այդ հաշվարկների ֆալսիֆիկացիաների այդ նույն իրենց այսպես կոչված է տեղահանվածների երկու անգամ հաշվելը մի հատ ազատագրված տարածքներում, մի հատ ներսում նոր բաղի բնակչությունը հաշվարկելով երկու անգամ եւ այլ նման ասենք մեքինացիաների կերպով ուրջեցնելը դեմոգրաֆիկ դա էլ մի բան չի այսինքն հեղավ լսում ենք դες դուք եթե ունեք բարձր շատ եմ խնդրում անելային ինչ-որ մի բան եմ ու ասելին այո լա ժալ շատ եմ խնդրում արդեն դան մենք մեր ծավալը փոխած Այո։ Այո, այո, դուք լսում եք։ Մենք մեր խավերը թողած ընկել ենք մեր ճշմարտ դարդերի հետևից։ 100 հատ, 102000 մայրաքաղաքում ճարտարներ կա։ Ոչ մի նախագահ եւ քոթարյան է, եւ Սերժը, քարոց են մի հատ ճարտոզ պետականորեն աշխատեցնել, մարդկանց աշխատացնել։ Անդելեք այդպես թուրքերի հետ այդ թուրքերը ինքնուր փոխվեն, թուրքը թուրք է մնում։ Ահա։ Եմի հայ համար ռատանելու դա այ այ ама լավն է նախական լավն է մտածի ժողովրդի մասին ոչ թե ասի ապահովքանք են գնում այն ո՞նց է գնում բովական լա շնա կարծեսուն իհարկե ես փիտի փորձեմ megenabanel եւ երևի թե այս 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 դիտարկումը Ա, մենք նույնպես ասացինք որ մենք կա, մեզ համար կարևոր է հայաստանի զարգացումը միանշանակ կարևոր է բայց արտաքին քաղաքականությունը մասը կազմում ամբողջ քաղաքականությունը որի մեջ մտնում է տնտեսություն, մշակույթ, գիտություն եւ այլ եւ այլն եւ բնականաբար արտաքին քաղաքականությունը այսինքն նա երկրները որոնց մենք շրջապատում են կամ որոնց հետ մենք ունենք հարաբերություններ մենք պետք է հաշվանանք թե այդ երկնն եմ ինչ է կատարում հակառակ եթե չկարողանան կանելապա մենք չեն կարողանա կառուցել մեր արտաքին քաղաքականությունը անջեր ինչը բան ունեք ավելացնո՞ւմ եք Իհարկե, այսինքն երբ որ մենք ասում ենք, որ հա ինչպես մեր զանգահարողը ասեց, որ թուրքը չի փոխվում, դուք պետքա դա պետք է իմանանք, որ թուրքը չի փոխվում, այսինքն պետք է վերլուծենք, պետք է ուսումնասիրենք, պետք է ինֆորմացիան հավաքենք եւ քննարկենք եւ որ հասկանանք դա։ Իհարկե, ես մի քիչ դեմ եմ այդ դրույթին, այդ թուրքը չի փոխվում ասածը, ես հասկանում եմ որտեղից է գալիս, բայց եթե եթե մենք հնարավորություն չտանք մեր ճշտամի փոխվել, այսինքն եթե մենք անթադ իրեն պատկերացնենք չփոխվող, ապա մենք երբեք չենք կարողանա հարցերին լուծում տալ, որովհետեւ եթե չի փոխվում ուրեմն ամեն ինչ անի իմաստը։ Ուրեմն եթե մենք չենք կարող փոխել իրենց, կամ մենք չենք կարող հասնել նրան, որ ի վերջո մենք չենք կարող հավիտենական ճշտամտության մեջ լինել, հնարավոր չի ողակի։ Եվ դա իրանք է պիտի հասկանան, իրանք է պիտի հասկանան, որ իրենց իրենք պիտի հասկան, որ իրենք կարող են փոխվել։ Իրենք պիտի հասկանան, որ իրենք մենք իրենց պիտի տանք այդ շանսը փոխվելու, դա շատ կարևոր բան է։ Այսօրվա դրությամբ ճիշտն ասած, ես տեսնելով Ադրբեջանի ը քարոշիչ մեքենայի աշխատանքը կարող եմ ասել, որ փոխվում են, բայց դեպիվատ։ Դեպիվատ, ավելի վատ, ուրեմն մենք համար։ Այո։ Եվ ունենք հերախոսածանգ լսում ենք Ձեզ։ Աղո բարև Ձեզ նորից։ Բարև Ձեզ, բարև Ձեզ։ Նույնս քաղաքիկներ, Արուն Գևորգ։ Այո։ Իմ ասած հարցերը ոչ մի ձևով չմեկնաբանվեց։ Խնդրեմ, ասեք, ի՞նչն է ձեր հարցը, Խաչիկ, ո՞ր հարցը տվեցի, որ ինձ առանց մեկնաբանության թողեցի։ Ուրեմն, ասենք, ինձ ընտանիքի ներսում կադարվող, ի՞նչ է կադարում մեզ մոտ։ Խաչի ջան, ես նսեցի, որ մեր Իս ինչպես կներեք 1000 անգամ, եթե Երբ շումնիշը բան մենք նկադում ենք սկզբից մի հատ մենք վերլուծենք մեր մոտ ինչա կա դառու։ Այդ բանը մենք մի հատ հենա վերլուծենք թե ինչ անենք որ լավ լինի։ Ոչ թե ասենք, հա, իմ ամալիը վés արեց, նարեց, ցտես կլնի, нэт կլնի։ Այսպես վերջնաբան կներեք արանք։ Ինչու՞։ Լսում եմ ես ներգություն, ես ես ընդ հատեցի։ Որպես վերջնաբան ես արդեն իմ ներվերը հերիք չի անում, կարող է եւ Չմի անգամ ձեզ այլ ոչ մի անգամ, որովհետեւ ես դրանից ավելի առողջական, առողջապես եմ բարգնում։ Ժամանակին ինձ ստարել են նույնիսկ կազմած այն ռացի start դու եմ ներ վերցնել որ եթե երկու հոկեկան կան նա երրորդը եթե դու լինես պաշտական պետք է դած բայց չեմ հրաժարվել հետ չեմ կանել ուղակի հիաստ ཐարված եմ արդեն եւ ընդդիմությունից եւ դիմությունից եւ կառավարությունից եւ բնակցությունից Ղաչիկ ջան մեր խնդիրը լավ իհարկե աբրում են լավ շնորհակալություն Ղաչիկ իհարկե մենք անդրադառնում ենք հասկացեք արտաքին քաղաքականությունը դա գիտության մի մաս է որտեղ քննարկվում են արտաքին հարցերը, մենք չենք կարող միայն խոսել ներքաղաքական հարցի մասին։ Դրա համար կան այլ հաղորդումներ, դրա համար կան այլ մեկնաբաններ, այլ վելույտաբաններ, որոնք խոսեն ձեզ սուզող հարցերի մասին։ Մենք խոսում ենք Հայաստանի Այլ խնդիրների մասին, որոնք վերաբերում են։ Եկեք խոսենք հաճիկին, որ անպայման կլինի ծրագիր, որտեղ կանդադրնան ներքին քաղաքականությունները։ Իհարկե, իհարկե մենք անդադրում ենք։ Եվ իհարկե, որ ես Ադրբեջանագետ եմ, ինձ է դա քան էլ խոսել ներքին քաղաքականությունից, հետաքրքիր չի, դրա համար կլինեն ավելի հետաքրքիր մասնագետներ, որոնք կենարկեն նորից Խաչիկը կզանգահարի մեզ։ Մենք խոսում ենք այդ հարցի մասին։ Երկիրը բազմաvector է, տարբեր հարցություններ, տարբեր շերտեր ունի։ Մենք ընդհանրապես խոսում քի նշանակում, եթե մենք խոսում ենք Ադրբեջանի խնդիրների մասին, ապա ուրեմն մենք չգիտենք Հայաստանի խնդիրները կամ չենք հասկանում, կամ չենք անդրադառնալու, կամ երբևէ կարևորություն չենք տալի դրան։ Ինչևէ, Անջելա, վերջեր, ա մենք ունենք հրահանգասան, լսում եք դες։ Այո։ Ա հալո։ Այո։ Բարի դες։ Բարի դες։ Ես րադեն մի ասեմ դրա մասը։ Դե ես քանի որ նախին Բաքվից եմ, գիտեմ արդեն էթնոգրաֆիան մեջ Բաքվի Ադրբեջանի ա Ագիտեմ որ Լենկորան մապրոգ ասենք այդ ոչ ադրբեջանցիները, գիտեմ լեզգիները, մյուսները են Գորսկի յևրեի դրանք էլ, դրանք բոլորն էլ ադրբեջան արտյաց վերաբերմունք են մի ծուզաբերել ժամանակին, բայց քանի որ սրանք կարողացել են էլի մի ձևով խեղտեն այդ մարդկանց ասելք թե աշխարհնապարտությունը ազգային։ Միշտ իրենց մոտ հաջողվել է այդ բանը ինչտասը ասած կված են միշտ եղել, միշտ ատելության բերված եղել ադրբեջանցիների հանդեպ, բայց Ադրբեջանի կառավարությունը միշտ կարողացել է դրանց ոնց որ ասած, էլի եմ ասում, սսկարցնել։ Ոնց հաջողվել, միշտ հաջողում է դրանց։ Ես ասում եմ, ես 68-ին եմ, էլի դուրս եկել Բաքվից, ինքս էլ Լենականի, իբրեմ, երկրից եկած արմատները երկրից է, էլի, մեր Ես Ղարաբախից եմ, ոչ էլ Ղագեր ուեցի, այլ ի քանի որ մենք եթերային ժամանակի խնդիր ենք, խնդրում եմ հարցը, ծավակետը, որը մենք արդեն պետք է ավարտենք։ Էթնոգրասիան ընդհանրապես Բաքվի այդ փոկրամասնությունները, Ադրբեջանի փոկրամասնությունները, այնքան է բան վստահելի փոկրամասնություններ չեն, որ կարող են ասենք թե ուզումներ առաջացնել Ադրբեջանում բան։ Ես օրինակ եկել եմ միշտ այդ կարծիքին, նրանք չեն կարող արծել։ Ի՞նչ է ծածկվել նախո, ճիշտ է, այսօրվա դեպքում մեր արտակեն քաղաքացիության մի կետը պետք է լինի դա, ո՞նց անել, որպեսզի կարողանանք իչոր միտեղ ներքին իրավիճակը խախտենք դրանց, այո, պետք է, պետք է այդ բանը անել, որպեսզի նրանք իրաց ուշադրությունը շեղվի, ընդհանրապես ամենից, ես շատ լավ հասկանում եմ ես, ինքս քաղաքացիանը մոտ կանգնած մարդ է, դրա համար ուզենալ այո, այնպես անել, վերլուծել այն ուղղությամբ, տանել այդ ամենը, որ կարողանան գոնե մեր քաղաքացիության են նեղ օղակները развеցկան էլի այսպես ասած կարողանան ինչ որ մի բան մտցնել այդտեղ լավ շնորհակալություն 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 շատ էլպես հնարավոր կարելի ասել որ աշխատում են ազգային փոքրամասնությունների հետ մեզ մոտ Ադրբեջանի ազգային ողգնամասությունների հետ ինչ վերաբերվում է նրան որ իրենց mod չստացվեց, mod ստացվեց ժամանակին դանել, դա էլ իր ինչ-որ դրտապաճառներ ունի, որովհետև այ այդ པ་սյանար հասկացողությունը ինձ մոտ ավելի արտահայտված էր լեզգիների եւ թալիշների mod-ի, ի ինչ վերաբերվում է աշխատել իրացել, հա, բայց նույն ձևով ես որպես մասնագետ դա հաճախակի շեշտում եմ, որ նրանք մեզ որը լայդքանը վստահելի չեն որպես գործընկեր։ Այսինքն այն որ իրենք չեն սիրում ադրբեջանցիներին, դա չի նշանակում որ սիրում են մեզ։ Մենք ցավոք եթերա ժամանակի խնդիր ունենք, որը արդեն ավարտում է։ Ես ուզում եի հարցան արաբական ադրբեջանական ղարնանա մարտին արդյոք հնարավոր է թե՞ չէ, բայց կարծոմ հնարավոր է։ Ես մի ծրագիր։ Ես մի ծրագիր։ Լավ, ես հիշեցնեմ մեր ռադիո լսողներին, որ ես այսօր հյուրն կանալել է հարաֆային հարցերով ծորցագետ Անջելա Էլիբեգովա, ացուների մասին թերևս եւ ես հիշեցնեմ ռադիոլսողներին որ վաղը մենք հյուրընկալելու ենք Հայաստանը ապետության նախագահի տեխնացու Հրանտ Բագրատյանին ժամը 20:10 խնդրում եgeek ակտիվ միացեք մեզ ուղեկ ձեր հարցերը եւ այսքանը այսօր ձեզ հետ աշխատում էր տաղավարում Գեորգ Մելիքյանը մնացեք առ ռադիոյի եթերում առայժմ